պտտվիր կարուսել, ես քո երգը վաղուց եմ լսել, պտտվիր, ես քո երգը վաղուց եմ լսել։ Դու վստահ ես, որ ուզում ես դիմել այդ քայլին, դե շատ պատասխանատու քայլ է։ Արտակ Կարապետյան, 30 տարեկան, աշխատում է ապահովագրական ընկերությունում։ Հա, Արտակ, ես ուզում եմ մայրանալ, իսկ տարիները անցնում են։ Բժիշկները շատ պարզ ասացին, որ ես չեմ կարող երեխա ունենալ, իսկ ես շատ եմ ուզում։ Կարինա Սարգսյան, 28 տարեկան, Արտակի կինն է։ Իսկ եթե մի քիչ համբերենք, դեռ երիտասարդ ենք։ Համբերենք։ Արտակ, եթե ուզում ես կարող ես ամուսնալուծվել ու գնալ քո համար նոր ընտանիք կազմել։ Չէ, դու ինձ սխալ հասկացար։ Այդ դեպքում ես չեմ հասկանում, թե դու ինչի համար ես ուզում համբերենք, հա։ Ես շատ պարզ ասում եմ քեզ, ես չեմ կարող մայրանալ, հասկանում ես, Արտակ, չեմ կարող։ Իսկ ես երեխա եմ ուզում ունենալ, հասկանում ես, դու ես։ Լիան, կարող եմ քեզ տեսնել։ Հիմա որտեղ ես, տանն ես, դե մնա տանը գալիս եմ։ Ինչ-որ բան է պատահել։ Լիաննա Ավետիսյան, 25 տարեկան, Արտակի հորընկերոջ աղջիկն է։ Փոքր տարիքում կորցրել է ծնողներին։ Նրա մասին հոգ են տարել Արտակի ծնողները։ Աշխատում է հագուստի խանութում։ Խոսելու բան կա։ Ուզում եմ, որ ինձ լսես ու փորձես հասկանալ։ Խոսի, լսում եմ։ Իսկ ինչ վերաբերվում է հասկանալուն, կարծում եմ ինձանից լավ քեզ երբեք ոչ ոք չի հասկացել։ Հա, Լիան, դու ուզում ես արտասահման գնալ, չէ՞։ Հա, իհարկե ուզում եմ, շատ եմ ուզում եմ գնամ, կյանքս դասավորեմ, քեզ մոռանամ։ Հենց առաջին իսկ հնարավորության դեպքում կգնամ, բայց գումար չունեմ։ Դու մի անգամ ասել էիր, որ պատրաստ ես ամեն ինչի արտասահման գնալու համար։ Դե, հա, պատրաստ եմ ամեն ինչի, համար է ամեն ինչի։ Իսկ ինչ ես հարցնում։ Լիան, դու գիտես ես քեզ ոնց եմ սիրում ու հարգում ու ինչքան թանկ ես դու ինձ համար։ Գիտեմ։ Այն ինչ հիմա ես ունեմ, պարտական եմ քեզ ու քո ծնողներին։ Ես բացի քեզանից ուրիշ ոչ մի հարազատ չունեմ։ Բայց անցնենք բուն թեմային։ Հա, դու գիտես, որ կինս երեխա չի կարողանում ունենալ։ Բժիշկները դա հաստատել են ու… Գիտեմ, շատ ցավում եմ դրա համար։ Բայց հիմա բժշկությունը այնպես է զարգացել, որ չեմ կարծում այդ հարցը լուծում չունենա։ Լուծում ունի ու ես ուզում եմ հենց դու օգնես ինձ այդ հարցում։ Ես? Բայց ես ինչպես կարող եմ օգնել։ Դե ես քեզ վաղուց ճանաչում եմ, գիտեմ քո գեները, արմատները։ Չեմ հասկանում ինչ ես ուզում ասել։ Լիան, ես ուզում եմ, որ դու իմ ու Կարինեի երեխայի համար սուրոգատ մայր դառնաս։ Ես քեզ կվճարեմ, եթե դու ինձ օգնես։ Խնդրում եմ, օգնի ինձ։ Բացառված է, այդ մասին խոսք անգամ լինել չի կարող։ Մեր ընտանիքը քայքայվում է երեխա չունենալու պատճառով։ Լիան, խնդրում եմ, օգնի ինձ այդ հարցում։
Դու կպչում ես իմ ցավոտ տեղին, բայց ես վստահ եմ, որ ընտանիքի հիմքը դա սերն է, իսկ եթե ուզում ես երեխայի միջոցով ընտանիք պահել, ավելի լավ է բաժանվես։ Ամեն դեպքում ես ու Կարինեն երեխա ենք ուզում։ Բայց ոչ իմ ու իմ զգացմունքների հաշվին։ Հասկացի, դա կլինի մեր բոլորիս փրկությունը։ Ես որբ եմ մեծացել, իսկ դու ինձ ստիպում ես գնալ Միքայելի, որը հոգեպես կարող է սպանի ինձ։ Ուղղակի դու օգտվում ես առիթից, դու գիտես, որ ես հանուն քեզ պատրաստ եմ ամեն ինչի։ Դու ուզում ես օգտագործես ինձ ու իմ զգացմունքները։ Դու ճիշտ ես կներես ես։ Ես չէի ուզում քեզ ցավացնել։ Կներես։ Մամա, իմ որոշումը վերջնական է։ Ես չեմ պատրաստվում Արտակից բաժանվեմ ու իրան նվիրեմ ինչ-որ մեկին։ Կարինա, աղջիկս, մինչև քո ամուսնանալը մենք երկուսս էլ գիտեինք, որ դու երեխաներ չես ունենալու։ Մենք Արտակի հետ անկեղծ չենք եղել։ Որ մի 3 տարի առաջ Արտակի հետ անկեղծ չենք եղել, հիմա բաժանվեմ իրանից։ Չէ, մենք փոխնակ մոր օգնությամբ կունենանք երեխա։ Ես դեմ չեմ բալես, բայց այդ ամենը շատ թանկ արժի։ Էմմա Սմբատյան, 55 տարեկան, Կարինայի մայրն է, աշխատում է որպես հաշվապահ։ Ոչինչ, դու մեզ կօգնես, մամ ջան։ Ինչով։ Ես դեռ հորդ պարտքերն եմ մարում։ Մամա, ինչով ուզում ես։ Տունը ծախի Ամերիկայից բարեկամներից փող ուզի, որտեղից ուզում ես ճարի տուր ինձ փող է պետք։ Մամա, հասկանում ես, ես երեխա եմ ուզում ունենամ։ Ես Արտակին ատամներով պահում եմ, իմ ընտանիքը փրկելու համար ինձ երեխա է պետք, մամ։ Կարինա, աղջիկս, քեզ հերթական բուժում անհրաժեշտ։ Դու էլի նյարդային ես ու լարված, ո՞չ չես հասկանում։ Որ երեխա եմ ուզում, ուրեմն հոգեկան հիվանդ եմ, հա։ Կարինա։ Կարելի է իմանալ, ինչի ես երեկվանից մուննաթով խոսում հետս ու ես ինչ արհամարական վերաբերմունքը։ Սիրուհի ունես։ Ինչ սիրուհի, գժվել ես։ Կարող ասես, որ տես բան չկա։ Երեք ես իմ աչքով եմ տեսել։ Ինչ ես տեսել, որտեղ ես տեսել։ Քեզ շենքի բակում։ Իսկ ավելի կոնկրետ։
Հասցեն չգիտեմ Արտակ։ Մասիվում ինչ-որ բակում։ Ես երեք միայն Լիանայի հետ եմ հանդիպել։ Լիաննան ով է։ Լիաննան։ Լիաննան այն աղջիկն է, ում ժամանակին խանդից դրդված դու մեր տնից վրընդեցիր ու խայտարակարեցիր ինձ։ Լիաննան ինքն է։ Պաստան գնացել էր, որ հարաբերություններ վերականգնել Լիաննայի հետ, հա։ Իգիտություն քեզ։ Մենք Լիաննայի հետ երկար ժամանակ շփվում ենք։ Դու շատ լավ գիտես, որ Լիաննան մեր տանն է ապրել։ Ու ես ինչքան եմ նրան սիրում ու հարգում։ Իսկ այդ մեր սիրային կապը քո վառ երևակայության արդյունքն է։ Ատում եմ ես այդ փչացածին։ Սուս մնա։ Ինքը միշտ ամեն ինչ անում է, որ քեզ ինձանից խլի։ Սուս մնա, ասում եմ։ Հիմար բաներ ես խոսում։ Ինչի ես պաշտպանում դրան, հա? Սիրում ես, հա? Ասա, սիրում ես դրան։ Վերջել ես չեմ ուզում ես հիմարությունները լսեմ։ Ես գնացի, թե չէ չեմ դիմանա, սուս մնա։ Ինչի նեղվեցիր, որ։ Դե ասել, որ դու չես եղել։ Իրականում Կարինան անբուժելի հիվանդ էր։ Նա սրտի հետ կապված լուրջ խնդիրներ ուներ եւ չէր կարող երբևէ երեխաներ ունենալ։ Սակայն այդ ամենը նա արտակից գաղտնիք էր պահում։ Բժիշկները նրան արգելել էին անգամ երեխա խնամել, քանի որ ավելորդ ծանրաբեռնվածությունը կարող էր ել ավելի կարճացնել նրա կյանքը։ Լիան։ Ինչի ես եկել Արտակ։ Եթե եկել ես երեկվա խոսակցությունը շարունակելու, իզուր, ես քեզ ամեն ինչ ասել եմ։ Չէ, մեր զրույցը կիսատ է մնացել։ Ոչինչ էլ կիսատ չի մնացել։ Դու գնա կնոջդ հետ ապրի, երեխայի հարցերը լուծելով, իսկ ինձ հանգիստ թող։ Ես քեզ մերժել եմ, ու դու դա շատ լավ գիտես։ Հարցը երեխեն չի Լիան։ Ես էլ չեմ կարողանում մի հարկի տակ ապրել կնոջս հետ։ Հիմա գիտես, կասկածում եմ արդեն, ուզում եմ ես երեխա նրանից, թե չէ։ Բարդ է վիճակը, բարդ է։ Չէիր սիրում չամուսնանայր։ Լիան, մի մեղադրի։ Այն ժամանակ ես երիտասարդ էի, ինքն ինձ սիրում էր։ Ծնողներս հավանում էին նրան, ես էլ երկար բարակ չմտածեցի ու ամուսնացա։ Ինչ ա եղել, Լիան։ Չգիտեմ, այսօր ոչինչ չեմ կերել, երևի դրանից է։ Լիան, չեմ հասկանում, դու քո հետևից ես ընկել։ Դու սենց որ շարունակես մի օր գլուխդ կուտես։ Լավ, դժվար է գնալ խանութ մի բան առնել, կամ ալալում ես հաց ուտես։ Ես գնամ խանութ մի բան առնեմ գնամ։ Չէ, մի գնա։ Չէ, գնում եմ, ինչ բերեմ քեզ համար։ Ոչինչ, մի գնա, մնա ինձ հետ։ Դե եթե չես ասում, ուրեմն կբերեմ այն ինչ որ ես եմ ուզում։
Հեսա։ Ես էլ ամբողջ գումարը։ Ես էլ հնարավորություն չունեմ։ Էլ քեռուցդ, էլ աղբորիցդ, բոլորից խնդրել եմ։ Ես այդ քայլին եմ գնացել հանուն քեզ։ Ուզում եմ, որ երջանիկ լինես։ Մամ ջան, ես քեզ շատ շնորհակալ եմ։ Դու չես պատկերացնի, ես ոնց եմ քեզ սիրում։ Մամ, դու իմ փրկիչն ես։ Դու ամեն ինչ անում ես, որ ես երջանիկ լինեմ։ Աղջիկս, երեխա ունենալը լավ բան է։ Ես էլ եմ ուզում, որ դու մայրանաս, բայց հետո շատ դժվարություններ են լինելու։ Ես չեմ ուզում, որ դու հոգնես, քեզ չի կարելի ծանրաբեռնել։ Բայց Կարինա ջան, հետո ինչ է լինելու։ Մամ, հետո մի բան կլինի։ Դու կգաս կօգնես։ Մամ, դու հասկանում ես, ինձ համար կարևորը, որ Արտակը իմ կողքը լինի։ Կարինա ջան, ես ժամանակ չունեմ։ Դու լավ գիտես, որ ես գիշեր-ցերեկ աշխատում եմ, իմ գլուխն եմ պահում, հորդ պարտքերն եմ մինչև հիմա մարում։ Են խիղճ տղուց էլ երես չունեմ փող ուզեմ։ Մեղքս գալիս է, ինքն էլ է դժվարությամբ փող աշխատում օտարության մեջ։ Դե լավ էլի մամ։ Քո տղեն է, ինքը պարտավոր է։ Ինքը չանի ով անի։ Աղջիկ ջան, հեշտ ես ասում։ Լավ մամ, ես գնամ, քանի Արտակը չի եկել։ Կատ տեսնի տանը չէ։ Զանգվել, լավ։ Դե ինձ տեղյակ կպահես, ինչ եք որոշել։ Անպայման մամ ջան։ Դե լավ բան ես, Աստված քեզ հետ։ Չեմ ուզում։ Մի հատ վերցրու։ Չեմ ուզում, Արտակ։ Լիան, սենց ոնց կլինի, ոչ հաց ես ուտում, ոչ միրգ ես ուտում։ Ախորժակ չունեմ, ոչինչ չեմ ուզում։ Վիճակը դուրս չի գալիս։ Կուզես գնանք բժշկի։ Չէ։ Կուզեմ դու տուն գնաս։ Չէ, ես քեզ այս վիճակում չեմ թողնի։ Ես արդեն լավ եմ։ Գնա։ Մի քիչ էլ կքնեմ, ավելի լավ կլինեմ։ Լավ կգնամ, բայց խոստացիր, որ վատանաս մի անգամից կզանգես։ Խոստանում։ Գնաց։ Վստահ ես, որ պիտի գնամ։ Գնաց։ Կարինե, կասես ինչի համար ես դիմել մորդ։ Ես քեզ 1000 անգամ ասել եմ, պետք չեն մեզ մորդ փողերը։ Արտակ, ես մորս չեմ դիմել։ Ինքը իմացել է ու այս գումարը ինձ ա տվել։ Կասկածում եմ։ Էդ ոնց եղավ, որ 4 ցամաք աշխատավարձով ապրող կինը նման գումար է մեզ տրամադրում։ Ես հոգել եմ արդեն քեզ ասելուց։ Ինչքան կարելի է ասել, որ նման որոշումներ կայացնելուց առաջ մի հատ իմ հետ խորհրդակցի։ Արտակ, եթե ուզում ես, ես այդ փողը կտանեմ ու կտամ մամային։ Ու մենք տարիներ շարունակ փող կհավաքենք իրար հետ, որ կարողանանք գնանք ու փոխնակ մայր վարձենք։ Ես երեխա եմ ուզում ունենամ, հասկանում ես դու։ Ես ժամանակ չունեմ։ Չէ, ես չեմ հասկանում քեզ։ Ինչ ժամանակի մասին է խոսքը։ Մենք դեռ նորմալ բժշկի չգնացած արդեն մտածում ենք սուրոգատ մոր մասին։ Մենք դեռ ջահել ենք, շատ ժամանակ ունենք, հասկանում ես։ Ես միշտ էլ իմացել եմ, որ դու երեխա չես ուզում ունենալ։ Ու դու ինձ չես սիրում, ես գնալով համոզվում եմ դրանում։ Սխալվում ես։ Եթե դու ուզում ես, ես 10 անգամ ավելի շատ եմ ուզում քեզանից։ Բա ինչի համար չես գալիս այդ քայլին դիմենք։ Չգիտեմ։ Ինչի չգիտես։
Ես Արտակ հասկանում ես, ես ուզում եմ, որ մենք երեխա ունենանք։ Ես ուզում եմ, որ մենք լիարժեք ընտանիք լինենք։ Ես ուզում եմ, որ փոքրիկ երեխան գա ինձ մայրիկ ասի, հասկանում ես։ Լավ, Կարինա։ Թող լինին ինձ ոնց ուզում ես, որ հետո ինձ չմեղադրես։ Այս գումարն էլ մորդ կվերադարձնես։ Ես կգտնեմ մեզ անհրաժեշտ գումարը։ Արտակ, ես ինձ լավ չեմ զգում, մամա ես կարա սանգես կա։ Ինչ է եղել։ Չգիտեմ, խնդրում զանգի մամային թող կա։ Որտեղ դացավ, ինչ է։ Նույն օրը Կարինային տեղափոխում են հիվանդանոց։ Այնտեղ Արտակը բժիշկներից իմանում է կնոջ հիվանդության մասին եւ անակնկալի է գալիս, քանի որ այդքան տարի ապրել է խաբեության մեջ։ Ինչի եմ ես հիմա իմանում Կարինեի ամբուժելի հիվանդության մասին։ Ինչի ես չգիտեի, որ Կարինեն սրտի արատ ունի։ Ինչի եմ ես բժիշկներից տեղեկանում այդ մասին։ Կասես տիկին եմ։ Տղաս, պետք չի, ինձ հետ այդպես մի խոսիր, խնդրում եմ։ Տղաս, ես քեզ ինչ տղա։ Մորս հիշատակը հարգելով, ես քեզ հիմա չեմ ասում եմ բառեր, ինչին որ դու արժան ես։ Դու չգիտես, որ ստի վրա կառուցված հարաբերություններ երկար չեն տևում։ Մեծ կին ես այդքանը չգիտես։ Այս ստին կա բացատրություն, տիկին եմ։ Կա, աղջիկս քեզ սիրում է, միշտ էլ սիրել է, բացատրությունս էդ է։ Սիրում է, հա։ Սիրում ես չպետք է սուտ լինի։ Սիրում ես չպետք է խղճահարություն լինի։ Իսկ ես հիմա խղճահարությունից ելնելով ստիպված պիտի մնամ աղջկատ հետ, որովհետև չեմ կարող նրան այս վիճակում թողնել։ Արտակ ջան, մենք չգիտենք Կարինան ինչքան կապրի։ Բժիշկները ասացին, որ նրա ժամանակը հաշված է։ Ես էլ ասում եմ, ինչ ժամանակի մասին էր խոսում։ Ինչ պիտի անեմ ես հիմա։ Իրականացրու նրա երազանքը, խնդրում եմ, երեխա ունեցեք փոխնակ մոր օգնությամբ, եթե փող պետք լինի, ես էլի կճարեմ, կբերեմ, մենակ նրա կյանքի մնացած մասը երջանիկ տեսնեմ։ Հա, երեխա բերենք ու մեղքի տակ ընկնենք։ Ես մի բան պետք է մտածեմ։ Ինչ-որ բան պետք է մտածեմ։ Ես մի բան կանեմ դուք մի խառնվեք։ Ես մի բան կանեմ ինքս պետք է անեմ։ Արտակ, ես երբեք քո հետ այս թեմայով չեմ խոսացել։ Ես ուզում ներողություն խնդրել քեզանից։ Ես ինչ արել եմ, հանուն մեր միջև եղած սիրո եմ արել։ Հասկանում եմ։ Ես ամեն ինչ մոռացել եմ։ Դու
մի խոսա հիմա դրա մասին, քեզ չի կարելի լարվել։ Արտակ, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել քեզ երեխայի համար։ Ես ամեն օր, ամեն երեկո ես աղոթում եմ Աստծուն, որ ինձ ուժ տա, կարողանամ գրկել գոնե երեխային, իսկ հետո ինչ կլինի։ Դու դեռ կհասցնես նրան մեծացնել։ Դու կմեծացնես ու իմ փոխարեն սեր կտաս։ Իսկ հետո կամուսնանաս, որովհետև ես ուզում եմ, որ իմ երեխան մայր ունենա։ Ջուտիկը հազիվ քնեց։ Արի մոտս։ Ես երջանիկ եմ, որ ձեզ ունեմ։ Իսկ ես շնորհակալ եմ Կարինային, որ նեղացած չհեռացավ։ Աստված նրա հոգին լույսի մեջ պահի։ Մի քանի ամիս անց ծնվել էր Արտակի և Լիաննայի երեխան։ Իրականում բժիշկները Կարինայի ժառանգական հիվանդության պատճառով նրա գենը օգտագործել չէին կարող, և այդ փոքրիկ հրաշքը ծնվել էր Արտակի և Լիաննայի գաղտնի սիրային կապից։ Արտակն ու Լիաննան, չցանկանալով ստել Կարինային, նրա մահանալուց առաջ պատմում են ողջ ճշմարտությունը։ Կարինան ներում է նրանց և իր օրհնությունն է տալիս։ Հետագայում Արտակն ու Լիաննան ապրում են երջանիկ կյանքով։ Կարուսել, ես քո երգը վաղուց եմ լսել, պտտվիր, ես քո երգը վաղուց եմ լսել։